Բարձրաց երկրի հարց ծրագիրն է եթերում։ Հայաստանում բոլորի ուշադրության կենտրոնում առաջիկա համապետական ընտրություններն են, ընտրություններ, որտեղ արդեն ավարտվել է առաջադրումների փուլը եւ արդեն սկսվել է գրանցումների փուլը, որին կհաջորդի արդեն նախընտրական քարոզարշավը եւ քվեարկությունը։ Այս ամենը մեր ուշադրության կենտրոնում է եւ շարունակելու է լինել մեր ուշադրության կենտրոնում, բայց չենք ուզում աչքաթողանել նաեւ ընտրությունները այն երկրներին, որտեղ հայկական համայնք կա, որտեղ հայերի հոտ զանգված կա։ Այդ երկրներից է նաև Աբխազիան, որտեղ մարտի 10-ին կայացավ խորհրդարանական ընտրությունների առաջին փուլը եւ մարտի 24-ին արդեն երկրորդ փուլը։ Երկրի հարցը ծրագրում ես այսօր զրուցելու եմ Համշեմ Պոնտոս գիտական կենտրոնի անդամ Վահրամ Թամազյանի հետ։ Բարի երեկո։ Խոսելու ենք ընտրությունների մասին, թե Աբխազիայում, թե Հայաստանում, բայց որպեսզի նաև մեր հեռուստատիտողներին պարզ լինի, թե ինչու Աբխազիայում ընտրությունները մեկնաբանելու համար հենց ձեզ ենք հրավիրել, սկսենք նախ այն կազմակերպությունից, որ ներկայացնում եք, Համշեմ Պոնտոս գիտական կենտրոն, ինչ կազմակերպություն է սա եւ ինչ առնչություններ ունի։ Նախ շնորհակալ եմ հրավերքի համար։ Ուրեմն Համշեմ Պոնտոս գիտական կենտրոնը ստեղծվել է 2010 թվականի, այն հայ-ռուսական համագործակցության կազմակերպության միջոցով է ստեղծվել Ռուսաստանի Սևծովյան ափամերձ շրջաններում եւ հատկապես Աբխազիայում համշենահայերի շրջանում աշխատելու համար։ Տարածքային առումով զբաղեցնում է մեծ տարածք, այսինքն Կրասնադարի երկրամաս, այդում նաև Աբխազիան հսկայական տարածք է։ Մենք մեզ համար ճշտել ենք 5 ուղղություններ, որոնցով առաջնորդվում ենք։ Առաջինը համշենահայերի համախմբումը համշենահայ մշակույթի պահպանման և զարգացման միջոցով, գիտական կենտրոնի կազմակերպում և պարբերականի թողարկում, երրորդ երկրամասում համշենահայերի մշակութաբանության տեղեկատվության, պատմության, լեզվի և մշակույթի հավաքում, 4 համշենահայ մշակույթի քարոշության զանազան միջոցառումների կազմակերպում, 5-րդ Պոնտոսի հայերի մշակութաբանական հանրագիտարանի տեսքով համշենական մշակույթի տեղեկատվական բանկի ստեղծում և վերջինը, որը որ արդեն ստեղծվել է, դրա համար այն սկզբից նշեցի, 5 համշենահայերի քաղաքական և մշակութային կենտրոնի ստեղծում։ Շատ լավ։ Ուղղակիորեն առնչվում է համշենահայերի կյանքի գրեթե բոլոր ոլորտներին, մենք համշենահայերի խնդիրներին իրականի պիտի անդրադառնանք, հիմա ընտրություններից, հա, կանք։ Ուրեմն առաջադրված հայ թեկնածուներից հենց առաջին փուլում խորհրդարան անցան Վաղարշակ Կոսյանը, հա, ծայների 58.59%-ով եւ Ռոբերտ Յայլյանը, ծայների 50.07%-ով։ Երկրորդ փուլային անցել Լևոն Կալուստյանը եւ Կալուս Տրապիզոնյանը։ Հիմա երկրորդ փուլն էլ կայացավ Աբխազիայի խորհրդարանում հայ պատգամավորները քանիսն են։ Ուրեմն պարլամենտական ընտրություններում Աբխազիայում այս անգամ աննախադեպ թեկնածուների քանակ է եղել հայերի մասով, ոչ մեն ընդհանուր առմամբ, այո, 35 տեղի համար, խորհրդարանական 35 տեղի համար պայքարել են 150 թեկնածու, ոչ մի անգամ նորագույն Աբխազիայի նորագույն պատմության ընթացքում նման ակտիվություն չի եղել։ Սա իհարկե պայմանավորված է մի շարք գործոններով, բայց ինչ վերաբերում է մեզ հայերիս, ապա ներկայացված ենք եղել ընտրություններում 9 թեկնածուներով, տարբեր քաղաքական հոսանքներին պատկանող, որից 3-ն է ընտրվել։ Հիմա խորհրդարանում 3 պատգամավոր պետք է ունենանք այս նոր խորհրդարանում։ Պետք է նշել, որ այս անգամ խորհրդանական ընտրությունները հաջորդում էին նախագահական ընտրություններում, ընտրություններին, որտեղ մինչ այս չի եղել նման կարգով, միշտ նախագահական ընտրություններն են հաջորդել, այո։ Լավ, եթե համադրենք հայերի թիվը Աբխազիայում տոկոսային հարաբերակցությամբ եւ հայերի ներգրավվածությունը Աբխազիայի խորհրդարանում, կառավարությունում, սրանք համարժեք բաներ են։ Ես այն չեմ հարցնում, որովհետեւ ըստ իս, եթե ես սխալվում եմ, կուղեք ինձ, եթե տոկոսային հարաբերությամբ հաշվենք, ապա Աբխազիան Հայաստանից եւ Լեռնային Ղարաբաղից հետո երրորդ երկիրն է, որտեղ հայերը մեծ տոկոս են կազմում, հա՞։ Այո։ Հիմա հայերի թիվ տոկոսային հարաբերակցությամբ եւ մասնակցություն կառավարման գործին, օրենսդիր եւ գործադիր իշխանությունում, սրանք համարժեք են, թե չէ։ Տեսեք, այստեղ սա շատ հետաքրքիր հարց է, որը
ոչ միայն այստեղ են դալիս, այլև նույնիսկ Կրասնոդարի երկրամասում կամ այնտեղ, որտեղ որ ապրում են հայերը, որոնց հետաքրում է Աբխազիայի ապագան, այս հարցը իսկապես ուզում է։ Նախ, Աբխազիայի բնակչությունը բաժանված է 3 հիմնական ազգությունների. Աբխազ, հայ եւ մեգրե բնակչության, իսկ իհարկե Աբխազիան բազմազգ պետություն է, բայց հիմնականում 3 մեծ ազգությունները սրանք են։ Այս ընտրություններին 9 հայ մասնակցել է, որից 3-ն են տրվել, 125 աբխազ է մասնակցել, մեծաթիվ մասը իրանք են կազմում, 8 ռուս է մասնակցել, որոնցից թեկնածու չին տրվել, 2 հույն նրանք նույնպես չունեն, 2 վրացի, 1 հույն, 1 օսետ և 1 կաբարդայից։ Իհարկե չի համապատասխանում տոկոսային առումով մեր մասնակցությունը Աբխազիայի պարլամենտում, բայց բնակչության թիվ եւ մասնակցությունը, բայց սա իհարկե կապված է որոշ հանգամանքների հետ։ Նախ առաջին նախագահի հետ կապված Աբխազիայի Արզինբայի ժամանակ, երբ որ հետ պատերազմյան շրջան էր, իսկ հայերի մասնակցությունը, գիտեք, այդ իրադարձություններին շատ որոշիչ է եղել, այն ժամանակ իրավիճակը լրիվ այլ էր եւ մասնակցումներ շատ եւ գործադիր իշխանության մեջ էին մեր հայրը ներգրաված։ Այս անգամ ուղղակի փոքրաթիվ մասնակցություն են գործադիր իշխանության մեջ եւ փոքրաթիվ մասնակցություն նու ինչ ձեւով որ պահպանվել է առաջին նախագահի օրոք եւ հիմա այդ ձեւով եւ շարունակվում է, որովհետեւ խոսքը ինչի մասին է, չպայմանավորված տեսքով կարելի ասել, մենք 3 տեղ ունենք, այսինքն այսպես թե այնպես այդ 3-ը լինելու են։ Խոսքը գնում է այսպես թե այնպես այդ 3 տեղի մասին, ավել չի եղել, այս անգամ իհարկե փորձ է արվել ավել լինելու, բայց թեկնածուն, հայ թեկնածուն այնտեղ որտեղ որ գնում էին աբխազ թեկնածունները, հետագայում հանեց իր թեկնածունը։ Հասկանալի։ Ընդհանրապես միշտ կախված է նաև որոշակի նշանակություն ունի այն հարցը, թե այս կամ այն ազգը այս երկրում ինչ հարաբերություններ ունի վերին իշխանության հետ, ավելի պարզ ասեմ նախագահի հետ հարաբերություններով ինչ-որ բաներ երևի պայմանավորված են։ Ուզում եմ իմանալ, այս մասին շատ քիչ է խոսվում կամ գրեթե չի խոսվում, ինչ հարաբերություններ են եղել նախկինում և ինչ հարաբերություններ են հիմա։ Իհարկե սա նախապատմություն ունի եւ ավելովը սկսենք հենց սկզբից, թե որ նախագահի օրոք ինչպես էր ընկալվում այդ պետությունը եւ ընդհանրապես այդ պետության ապագան։ Առաջին նախագահի օրոք, Արձինբայի օրոք, երբ պետությունը պատերազմական շրջան էր անցել եւ անկախացման ճանապարհն էր բռնել, նրանով այդ պետության ապագան կամ ընդհանրապես պետությունը կամ ինքը ընկալվում էր որպես հաղթանակի կամ հաղթողի նախագահ, հաղթող նախագահ։ Երկրորդի դեպքում, Բաբշի դեպքում, նրա օրոք անկախություն ձեռք բերեց Աբխազիան եւ նա անկալվում է ժողովրդի կողմից որպես Աբխազիան անկախացնողը։ Իհարկե անկվաբի ժամանակ մի քիչ այլ է։ Հիմա 2008 թվականին, երբ այդ 5-օրյա պատերազմը վրաց օսեթական կամ վրաց ռուսական հաջորդեց նաև Աբխազիայի ճանաչումը Ռուսաստանի կողմից, և իհարկե Աբխազիան հիմա միջազգային իրավունքի սուբյեկտ չի, բայց մասնակի ճանաչված երկիր է, ուստի նաև միջազգային իրավունքի սուբյեկտ չի, բայց լրիվ չճանաչված էլ չի, մասնակիորեն ճանաչված երկիր է, ու այս կապակցությամբ պետք է ասեմ, որ Ռուսաստանն էլ այստեղ խնդիրներ ունի, որովհետև Աբխազիան բռնել է հիմա ժողովրդավարացման ճանապարհը, այդ իսկ պատճառով պարլամենտական ընտրությունները եւ պարլամենտը շատ է կարեւորում, մինչ այս նման ուշադրություն պարլամենտի նկատմամբ չի եղել, եւ իմ կարծիքով նա պետք է դիտվի որպես Աբխազիան ժողովրդավարացման ճանապարհը բռնած երկրի հաջողության հասնող նախագահի ընկալումը։ Ու չեմ կարծում, որ հեշտ կլինի այս ճանապարհ անցնել Աբխազիային, որովհետև մի շար գործոններ կան, որոնք ազդում են, նախ Խաչմերուկ է հանդիսանում այդ պետությունը, տարածաշրջանային այդ կարևոր պետությունների մեջ, նաև Թուրքիայի գործոնը այստեղ կա, Ամերիկայի, Վրաստանի հետ կապված և Ռուսաստանի Աբխազիայի։
Լավ, իսկ ընտրությունները, ասում եք, խորհրդարանական ընտրությունները, ընտրություններին մինչ այս այդքան մեծ կարևորություն չի տրվել։ Հիմա արդեն կարևորվում է, հետաքրքիր է, ընտրությունները մասնակիորեն ճանաչված երկրում ինչպես են անցկացվում։ Մի նկատի ունեմ, դիտորդներ, միջազգային դիտորդներ, ընտրախախտումներ, լարվածություն, ընդհանրապես ինչպես են անցկացվում։ Ու Աբխազիայում դեռևս կլանային համակարգը փոքրինչ պահպանվել է, եւ իհարկե խախտումները բացառություն չեն այս երկրում, բայց գնալով ավելի է պարզանում, եւ միջազգային դիտորդները այդ մասին նշում են, որ ժողովրդավարական պրոցեսները կամ գործընթացները այստեղ արագորեն փոխում են իրադրությունը այդ երկրում։ Այստեղ իհարկե նաեւ իր դերակատարություն ունի Ռուսաստանի միջամտությունը կամ ընդհանրապես տեղում ապրող այլ ազգիների, այդում նաև մեզ հայերիս, նույնիսկ տարիքային առումով, եթե տեսնենք, ապա նկատվում է, որ արդեն սկսվում է այնտեղ նույնպես, սկսվում է երիտասարդացվել խորհրդարանը, ամենափոքր, ամենաերիտասարդ տարիքը, որ այստեղ ընտրությունների մասնակցել է 1986 թվականի, ճիշտ տարիքով էլ կան 30 քանի թիվ, 1030 քանի թիվ, ու պետք է ասել, որ այս ճանապարհը իստում է իրենց կաջողի, բայց այստեղ շատ կարևոր խնդիր է, թե որքան ավելի մեծ մասնակցություն կբերեն այլ ազգիները, որովհետև զուտ աբխազները փոքրաթիվ են, և պետականաշինության մեջ չեմ կարծում, որ իրանց շատ մեծ հաջողություններ իրանք կարող են գրանցել, որովհետև ստրատեգիական նշանակություն ունեցող տեղերում հիմնականում բնակչությունը այլ ազգիներ են, հարավային շրջանում մեգրելներն են Վրաստանի սահմանակից, հյուսային շրջանում, ինչպես մեզ քաչ հայտնի է, հայերը, ու իրենց հետ միասին, բայց ամեն դեպքում հայերը և սահմանի մյուս կողմը, և սահմանի այս կողմը, Աբխազիայի շրջանում ավելի մեծ թիվ են կազմում։ Լավ, հիմա համշենահայերի խնդիրներից մի փոքր խոսենք ու արդեն տեղափոխվենք Հայաստան։ Ըստ էության, համշեն Պոնտոս գիտական կենտրոնը ընդգրկել է գրեթե բոլոր ոլորտները համշենահայության։ Հիմնականում որևէ ցանկացած երկրում, երբ խոսում ենք այդ երկրում հայկական համայնքի խնդիրների մասին, անմիջապես ինչից ենք խոսում? Լեզու, հա, մշակույթ և ավանդույթներ, լեզվի, մշակույթի, ավանդույթների պահպանություն, այս առումով ինչ վիճակ է, խնդիրներ կան? Աբխազիան, ինչպես և ձեր խոսքի առաջին մասում նշեցիք, այն յուրատու երկնեցը, որտեղ դեռևս պահպանվել է հայկական մշակույթը իր ամբողջ իմաստով, նախ այնտեղ միակ երկիրն է Հայաստանից դուրս, որտեղ 32 հայկական դպրոց է գործում։ Նույնիսկ ես ավելին ասեմ, նախագահական ընտրությունների ժամանակ դպրոցների հետ կապված սահմանափակում չկա։ Ոչ, այնտեղ դասավանդվում է հենց հայերենով, և դպրոցների քանակն էլ էլի չի սահմանափակվում, ոչ, օժանդակվում է պետության կողմից, և նույնիսկ խրախուսվում է։ Այսինքն համշենահայությունը կարող է ունենալ այնքան դպրոց, ինչքան իրեն անհրաժեշտ է։ Այո, այստեղ հարց է առաջանում, թե արդյոք կարող է պահել այդքան դպրոց, թե ոչ, որովհետև Հայաստանի օժանդակությունը ցանկալի է։ Լավ, Հայաստանի ընկերանքը, Հայաստանի օժանդակությունը, հիմա 32 դպրոցը բավարար է։ Դեռևս բավարար է, իհարկե, որովհետև ժողովրդագրական առումով, իհարկե, մեր ժողովուրդը այնտեղ ծաղկում է ապրում, և չի կարելի ասել, որ հետընթաց է ապրում, ինչպես օրինակ աբխազների հետ կապված, որովհետև ուծացման ճանապարհը նրանց մոտ էլ այդ վտանգը կա, հիմնականում ռուսականացման, հասարակությունը ընդհանրապես խոսում է ռուսերենով, ես հենց այդ մասին էի նշում, որ նախագահական ընտրությունների ժամանակ նախագահի թեկնածուներից մեկը նույնիսկ հրապարակավ ելույթ ունենալու ժամանակ նշեց, որ մենք աբխազներս նաև պետք է օրինակ վերցնենք հայերից, որոնք իհարկե խոսում են ռուսերեն դրսում, բայց իրենց, այո, երբ անհրաժեշտ է, կամ բայց իրենց տանը իրենք խոսում են հայերենով, բայց այդ հայերենով, որ խոսում են, ես չեմ հասկանում, իհարկե դա բարբարային հայերենն է, բայց ավելի մոտ է արևմտահայերենին, բայց իհարկե դա հայերեն է, հա, իհարկե։ Իսկ մնացած մասով կրթությունը հասկացանք, հոգևոր
վերջերս, քանի որ Աբխազիան անկախացել էր եւ նույնիսկ այդ հոգեվոր շրջանում խնդիրներ կային մեր եկեղեցու հետևորդները եւ նրանց հիմնական սլավոնական ուղափար եկեղեցու այս խնդիրը վերջնականապես լուծվել է, որովհետեւ Գագրոյում նոր եկեղեցի հայկական կառուցվել, այնտեղ մեր հոգևոր հովիվն է հիմա աշխատում, Էջմիածնից գործուղված, ծառայում։ Այո, հիմա աստիճանաբար մեր հայերը, որոնք որ միջոցառումներ, հարսանիք, այնտեղ կնունք եւ մնացած այլ այդ միջոցառումներ անց էին կասում ուղափար եկեղեցում, այսօր մի փոքր իրավիճակը այլ է եւ նույնիսկ այդ ես երբ այնտեղ էի նույնիսկ նշում եմ որ աբխազները եւ ռուսներն են գալիս եւ այդտեղ իրենց այդ ցիսակատարությունը եկեղեցին շատ կարեւոր է որովհետեւ ազգի համախմբան եթե քաղաքական դաշտում միգուցե միահամուր կարծիք կամ ընդհանրապես համախմբում չլինում գոնը միակ տեղը որտեղ հայերը կարող են գտնել իրենց համախմբում դա մեր եկեղեցին է Իսկ առօրյա կյանքում հայկական ավանդույթների պահպանություն բանը Եկա դե մեր գիտական կենտրոնը երբ որ արշավներ է կազմակերպել 15 արշավ են կազմակերպել հավաքագրել այնտեղ տեղի հին բնակավայրերի ազգագրությունը մշակույթը երկերը որոնցից իհարկե շատ բան են քաղում թե ինչպես է եղել առաջին իհարկե մեծ տեղաշարժը 1895-ից սկսած եւ ավելի մեծ արդեն 1915-ից սկսած դեպի Աբխազիա եղել եւ այնտեղ դեռևս կան մարդիկ որոնք հիշում են իրենց պապերից եւ տատերից եկած հիշողություններով չնայած մի բան պետք է նշեմ որ Աբխազիայում դեռևս չի մնացել որևէ գյուղ որը կրի հայկական անուն ցավալի է բայց փաստ բայց իհարկե այն տեսքով ինչ տեսքով որ ժամանակին եղել են եւ նույնիսկ Հռոմեա բյուզանդական պատմագրության մեջ նշվում է մեր մասնակցության մասին Աբխազիայում կամ այն ժամանակ դեռ Աբխազիա չէր այդ ցեղերի հետ, ապշիլների, սանիգների նրանց մերս հետ մեր մասին նույնպես նշվում է եւ այդ ցեղերը մնացել են պահպանվել են դրանից մի քանս կարող եմ նշել օրինակ ցաբալը ներկայումս ցեբելդան դա 5 գյուղ է որը որ հայերը այնտեղ պատերազմին մասնակցել են բյուզանդական պատմիչներն են նշում պարսիկների դեմ ժամանակ առ ժամանակ նույնիսկ դիասկուրիայի մասին մայրաքաղաքն է ներկայիս Սուխումը ժամանակին հունական գաղութ է եղել պետք է ասեմ որ ժամանակ առ ժամանակ քանի որ այս երկիրը տարբեր ազդեցությունների տակ է եղել գերտերությունների կամ հզորտերությունների այդ իսկ պատճառով եւ բնակչությունն է փոքրացել եւ դիմակայությունը որովհետեւ շատ դժվար է եղել սկզբից թուրքական իշխանություն Օսմանյան իսկ մինչ այդ արդեն պարսկական արաբական հետո արդեն ռուսական ցարիզմին եւ արդյունքում ունենք այն ինչ որ ունենք ասե երբ որ նշում էիք գիտական կենտրոնի հիմնական խնդիրները նաեւ պարբերականի մասին խոսք գնաց կա պարբերականը մենք պարբերական ունենք 4 համար ես նույնիսկ տվել եմ ակադեմիային մեր որտեղ հոդվածներով հոդվածների շարքով հանդես են գալիս մեր անդամները կամ այդ տարածքում ապրող գիտնականները տվյալ տարածքում հայերի շրջանում պահանջարկ ունի այո կարդում են հիմնականում համշնահայերը եւ կամ համշնագիտության համշնագիտություն ասված հայագիտության այդ բաժնին հետաքրություն ցուցաբերող մարդիկ այստեղ նաև եթե կարելի է նշեմ որ ընտրությունների հետ կապված մի կարևոր փաստ պետք է նաև արձանագրել անցյալ ժամանակներում խորհրդանական ընտրությունների ժամանակ իրենց մոտ միշտ իրենք պատգամավոր ունեին վտարանդիներից իհարկե թուրքական Ստամբուլում այսօր մեծ համայնք է ապրում աբխազական որոնք ցարիզմի ժամանակ հայտնվել են այնտեղ հետաքրիր է որ այս մոհաջիրները իրենք մոհաջիրներ են կոչվում արտակսվածներ սրանք նաև արևմտյան Հայաստանում պատերազմել են մեր դեմ հիմա իրենց օրենքով թույլատրում են որպեսզի վերադառնան եւ աբխազիա քաղաքացիություն ձեռք բերվեն իսկ նախորդ նախագահի ժամանակ նույնիսկ
ուղղորդվում էին, որ անպայման գան եւ ձեռք բերեն այդ քաղաքացիները։ Շատ լավ, մեզ արդեն քիչ ժամանակ է մնում, հիմա տեղափոխվենք Հայաստան, Հայաստանի օրենսդրիչ գործադիր իշխանությունները ինչպես կամ որչապ կարող են աջակցել համշենցիների խնդիրների լուծմանը։ Սա ինչու եմ ասում, որովհետեւ շատ մոտ ապագայում շատ հնարավոր է, որ դուք էլ լինեք, հա, Հայաստանի օրենսդրիչ մարմնի անդամ, պարզ ասենք, ընդգրկված եք ՀՅԴ համամասնական ցուցակում։ Այո, դաշնակցության մեջ ոչինչ հենց այնպես չի լինում եւ իմ ընկալման մեջ ես դա ավելի շուտ եւ ընդհանրապես դաշնակցությունը այդպես է միշտ տրամադրում, որ սա մեզ համար պատասխանատվություն եւ պարտավորություն, որպեսզի մեր գիտելիքները հետագայում նաեւ այդ հարթակից կարողանանք ցուցաբերել եւ ծառայեցնել մեր ազգի, մեր ժողովրդին։ Ինչ վերաբերում է արդյոք մեր խորհրդարանում կամ ազգային ժողովում կարող ենք օգնել կամ ինչ-որ օրենսդրական նախաձեռնություններով հանդես գալ, որպեսզի մեր հայրենակիցները դրսում ավելի որևէ փոփոխություն զգան, իհարկե կարող ենք։ Ես մեկ օրինակ նշեմ, այսօր օրինակ Աբխազիայում, զուտ Աբխազիայի օրինակով եմ նշում, այն սերունդը, որ 93 թվականից, այսինքն պատերազմից հետո մեծացել է եւ արդեն չափահաս է դարձել, այդ սերունդը չունի մեր երկհաղաքացիական օրենքով սահմանված Հայաստանի անձնագիր։ Խնդիրը ինչու՞մն է։ Ժամանակին Ռուսաստանը հեշտությամբ նրանց տրամադրում էր ռուսական անձնագրեր, Ռուսաստանի անձնագիր, բայց այսօր այդպես չէ, քանի որ այդ երկիրը ճանաչել է Աբխազիան, Աբխազիան իրավասու է ինքը անձնագիր ունենալու եւ նույնիսկ ճանաչված է շատ հեշտությամբ կարող են անցնել Ռուսաստան կամ այն երկրներ, որոնց կողմից ճանաչվել են։ Այստեղ խնդիր առաջանում, իսկ ուր մնացին մեր հայերը, որովհետև ձեռբերելով աբխազական անձնագրեր, նրանք միմիայն կարող են Ռուսաստան մեկնել, իսկ կապը հայրենիքի հետ չկա, իսկ ժամանակին նրանք ռուսական անձնագրերով գալիս էին Հայաստան եւ ծանոթանում իրենց երկրի հետ, իրենց հայրենիքի հետ։ Ինչպես սա կարող է օրենսդրական նախաձեռնություն լինել։ Միգուցե սա ավելի շատ դիվանագիտական լուծում պետք է ստանա արտաքին գործերի նախարարության հետ կապված, բայց այնուամենայնիվ միջանկյալ որևէ բան կարելի է որ լուծում ստանա։ Շատ լավ, զրույցների մեկի ժամանակ դուք նշել եք Հայաստանի խորհրդարանի երիտասարդացման կարևորության մասին։ Նախ կարծում եք, որ նոր խորհրդարանը ավելի երիտասարդականացված կլինի, հա, ասենք այսպես, եւ երկրորդ ինչ կտա տա խորհրդարանը։ Յուրաքանչյուր պետության մեջ ինստումը կարևոր փոփոխությունները իհարկե բերում են երիտասարդները։ Երիտասարդացումը ամեն պարագայում իր մեջ մեծ խորհուրդ ունի եւ նույնիսկ քաղաքական գործընթացների մեջ երիտասարդների մասնակցությունը կարող է որակական նոր փոխակերպման բերի մեր քաղաքական դաշտը։ Տեսեք, օրինակ հարևան երկրների մոտ այդ պրոցեսը կատարվում է։ Ես չեմ նշի, օրինակ Ադրբեջանում, իհարկե Արցախի Հանրապետությունում դա ավելի մեծաթիվ է, ավելի զգալի է, քան թե օրինակ Ադրբեջանում, իսկ Վրաստանում Հայաստանի հետ համատած այդ գործընթացները ավելի շուտ այդ փուլի մեջ մտավ, քան Հայաստանում, որը որ սկսվել էր, ուղղակի մենք երևի թե տեղում մի քիչ կանգ առանք, չնայած չի կարելի ասել, որ այդ պրոցեսը ընթացքի մեջ չէ։ Ուղղակի մասնակցությունը բավարար չափով երիտասարդների, ես կարծում եմ, որ ավելի մեծ եւ շահավետ կլինի հենց մեր երկրի համար, որովհետեւ այս պրոցեսներին չմասնակցելով մենք մեր ձեռքով նույնիսկ թույլ կտանք, որպեսզի այս, ես կարևոր կետեր նշեմ, երկրից դուրս գալը, երկրի ներսում ապրելով երկիրը օտարելը, սա մեծ նշանակալի չափերի հասնի։ Մի ուրիշ բան է, երբ որ երիտասարդության խնդիրներից խոսում է ավելի տարիքով անձնավորություն կամ քաղաքական գործիչ, և մի այլ բան, երբ որ այդ խնդիրներից խոսում է հենց երիտասարդը։ Ինչևէ, ես կարծում եմ, որ իսկապես մեծ օգուտ կտա դա, չնայած չեմ կարծում, որ դա մեր մոտ իսկապես կսկսվի այդ գործընթացը համատարած, որտեղ երբ որ նայում ենք օրինակ մնացած քաղաքական կուսակցությունների կամ կազմակերպությունների ցանկը, ապա տեսնում ենք,
իհարկե այդ ուղղությամբ աշխատանք տարվել է, բայց դեռևս կան որոշ խնդիրներ։ Շատ լավ, սպառվես մեր ժամանակը, շնորհակալություն հայտնեմ զրույցի համար ու նաև հաջողություն ձեզ։ Շատ շնորհակալություն։ Այսքանը երկրի հարցի ծրագիրներ եթերում, ես զրուցում էի Համշեն Պոնտոս գիտական կենտրոնի անդամ Վահրամ Թամազյանի հետ։ Լավ մնացեք։